Պետական պարտքի սահմանագիծը բարձրացնելու շուրջ քննարկումները շարունակվում են։ Հանրապետականներն ու դեմոկրատները այս քննարկումները առիթ են ծառայեցնում նաև պետական բյուջեի պակասորդը նվազեցնելու ուղիներ որոնելու համար։ Հանրապետականները միանշանակ դեմ են եկամտահարկերը բարձրացնելու որևէ ծրագրի։ Ֆինանսների նախարարության համաձայն Միացյալ Նահանգները մինչև օգոստոսի 2-ը կսպառի պետական գումարները, եթե կոնգրեսը մինչև այդ պետական պարտքի սահմանագիծը չբարձրացնի։ Զախողման դեպքում աղետի կմատնվի ոչ միայն Միացյալ Նահանգների, այլ նաև ամբողջ աշխարհի տնտեսությունը։ Վերջերս նախագահ Բարակ Օբաման CBS հեռուստաընկերության տված հարցազրույցում հայտարարել է, որ չի կարող երաշխավորել, որ մարդիկ Միացյալ Նահանգներում իրենց կենսաթոշակը կստանան օգոստոսի 3-ից հետո։ Իսկ տնտեսագետների համաձայն պետական պարտքի սահմանագծի բարձրացման ձախողումը կհանգեցնի կտրուկ փոփոխությունների համաշխարհային շուկաներում, հիշեցնելով 2008 թվականի ճգնաժամի օրերը։ Ձախողումը կբարձրացնի ոչ միայն պետական պարտքերի շահատոկոսները, այլև այն բոլոր հաստատությունների վարկերի շահատոկոսները, որոնցից օգտվում են ամերիկացի ընտանիքներն ու բիզնեսները, ասել է Հեդեր Բուշին ամերիկյան առաջընթացի կենտրոնից։ Անշարժ գույքի շահատոկոսները նույնպես կարող են բարձրանալ, արդյունքում սպառողական շուկան կթուլանա, իսկ գործազրկության տոկոսը էլ ավելի կբարձրանա։ Կարծում եմ, որ չեն կարող բացառել նաև ֆինանսական ճգնաժամի հավանականությունը, ասել է Հեդեր Բուշին։ Սակայն տնտեսագետներից ոմանք այնքան էլ մտահոգված չեն։ Չնայած Wall Street-ի ֆինանսական շրջանակները չեն ակնկալում, որ կոնգրեսը կձախողի պետական պարտքի սահմանագծի բարձրացման գործում, ձախողման հավանականության մտահոգությունները օրստոր է աճում են։ Այդ հեռանկարը բավական մտահոգիչ է նաև շարքային ամերիկացների համար։ Ձախողման հավանականությունը տնտեսական մեծ վտանգ է Միացյալ Նահանգների համար։ Ինձ մտահոգում է հատկապես հարազատներիս և ընկերներիս գործազրկության հավանականությունը։ Ինձ մտահոգում է առողջապահության մեր համակարգը, բանկային համակարգը, անշարժ գույքի շուկան և կրթական համակարգը։ Մտահոգում է նաև դրա հետևանքները միջազգային համայնքի համար։ Տնտեսագետ Հեդեր Բուշին, սակայն, պետության ձախողումը անհավանական է նկատում։ And it's not clear why America would default now. Անցյալում մենք հաղթահարել ենք տնտեսական ճգնաժամը և շատ բիզնեսներ կազդուրվել են և նույնիսկ շահույթ են ապահովել։ Մեզ Հունաստանի և նման այլ երկրների հետ համատելը սխալ է, քանի որ այս երկրները իրենց կամքից դուրս են հայտնվել այդ կացության մեջ։ Մինչդեռ Միացյալ Նահանգների դեպքում ձախողումը խիստ բացասական պատգամ է ներդրողների և ամբողջ աշխարհի համար, ասել է Հեդեր Բուշին։ Այդուհանդերձ Հեդեր Բուշին զգուշացնում է, որ շարքային ամերիկացիները տնտեսական աղետի հետևանքներից պաշտպանվելու քիչ միջոցներ ունեն, սակայն կարող են քաղաքական գործիչներին դիմել ստեղծված կացության վտանգավորության հարցով։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։